Bu aşkar ya amına laf da artık ağa çoğunuz. Yeah, de barev deyiz. Երկու հազար 20 թվական աշխարհը խուճապի մեջ է գրեթե ողջ բնակության մտքում մեկ բան է կորոնավիրուս այո ցավալի է բայց դա իրականությունն է սակայն ժողովուրդը չի էլ գիտակցում որ խուճապի մատնվելով եւ անընդհատ մտածելով այդ վիրուսի մասին այսպես թե այնպես կորցնում է իր թանկագին առողջությունը եւ հենց այդ պատճառով մենք որոշեցինք խնայել ձեր առողջությունը եւ շեղել ձեր ուշադրությունը մի պահ եւ ներկայացնել ձեզ մի փոքրիկ հումորային ռեպորտաժ Ջեմանա հաթի Ջեմամ Tamam, ben bu çesimden uğur şanti. Ammena aracı ulav netmam estegen ah! Ուրեմն ես Կավրեի շինարարներ եմ։ Շինարարներից մեր ակադեմիան 38 համարի ավտոբուսը, ման մարշրուտկան կերտար, ուրեմն տեսա որ ժամը 8:10-ից ես երևի ուշացա, որտեղ ինքը շատ խիստ մարդ էր։ 38-ն ասելուն տեղը 8:13-ն ասեմ, Ուր ես այդմ ստո բեբի, ես տկայնած եմ, դուր ես վազում։ Ուր ես էլ ագանացի, բանդիս պարձվա, որ հասել եմ երորդ մասիվ։ Երորդ մասիվ եմ հասել, նույն ժամանակի չուսուսած բեջային երախոս չագարքովս, տեսա ժամն արդեն 10-ն անցկեսի, ու ես ենքան դասերուն հետ էի, ինքան ուղեղը ստանրաբերում, ադացեի, որ ինչ եղելու, ուս Մանասյան Ալբերտին դասեն չուշանամ, հանգարդ, ժամեն, նես մետան, արդեն շատ ուշացած, Ինչ ես ասում Մերդեսյան, ասեք իմանամ, բարոն Մանասյան, ներես ուշանալու համար, ինչի ես ուշացեցի, 38-ն ասեմ, 83-ն եմ նստե, ու այդ մարդսաց, հալասաց, կոշիկների դնայի, որոնց մեկը չանդ եմ հակի, մեկը կոշիկ եմ հակի, մե կոշեցի տեղամկամ, ամնու Գարեգին է, շատ հումորով, շատ լավ, այմի Ռուսաստան կամրինքը, բազարի բերիշկ է, սկոչարություններավ Սաստը բար ունադամյան սաց դիշտ բերզետ ուտիր հասպեցանք, սաց մեկե, սաց եկվա մեկեր, որ զաչոտն են է, զաչոտը ստենիմ, կսաց դու իմ դեմքսի է չես իշե, ուրեմց մի վարմակալոգյային գիրկը շատ հաստ գիրկ է, սաց այ ոչխար, ես ամբողջ հաստ գիրկ է, երեկ, լիզուն, միտքս պայող անգլերեն, ռուսերեն, հայերեն, քո ապուշ դեմքը դեպ միտքս չեմ պայ է, ու այդ մանը իրոք այդ տեղան, իրանադի հումորին համար, իրան նշանակեցին անցավ։ Բաբաջանյան նահերինգը աստիղ ֆերմեր ունի Վահեին կովերում մեջ է, այսօր կովը երեք օր է, խոտ չի ուտե, էկ ավետիս տքել է, կովս խոտ չի ուտե, հիմանդ է լակյանացի, ջերմաստճանը չապեցի նորմալ, շենչարականը նորմալ, թոքիրը լսեցի նորմալ, ու հետ կովը կայնելերի սկաշին սկսիտ ջուր դու։ Հանդրում, արեստակեսան Վահեն ներգա հենց, Հալս երկու վետրա ջուրտուր, կովս ծարավ է, չէ կովս հիվանդ է, կովս դու չես հասկնա, իմ կովս հիվանդ է, երկու վետրա ջուրտուր, կովը երեք վետրա ջուր խեմեց, այսկսեց խուդը ու դիլ է։ Հումորը մարդու կյանքում շատ կարևոր դեր ունի, բացի այդ հումորը ամենաուժեղ դեղամիջոցն է ստրեսը հաղթահարելու համար։ Վարդանիգի ճանջը, Վարդանիգի Հայկելի Մարգոյի ճանջը, չեք դուք, չեք իմացե, հարս կուտա թե դեպրոցը, Ում տուն նոր ճանչ կա, ձերկ տենգեցեք, սաղ ձերկ կտենգեն, Վարդանիկը ձերկը չի տենգի։ Կսե Վարդանիկ միթե ձեր տունը ճանչ չգա, կսե մեկըմ կար սատկեցրել եմ։ Մեր ժամանակըմ կասնի, Հայկելի Մարգոն դասադուների հետ ինքը դասխեք եղե, պետտիկը տենիրը, աշակերների տենիրը, Աստուգե դ մակրությունը ինչը կպարաբին, բոլորի տենիրը մանք ու կա, կերթա Վարդանիկ ես տունը կմետնուր ճանջերը, Tipi e, çanje tipi, bir an gelesi bir magazikleto. Kse vartani gelsin çarşıve. Kse en zamana çe, yes asi vur. Miatkar saat geçeri, karsun ki ne gelsin, keş tankse. Հումոր բառը ունի հին հունական ծագում։ Հին բժշկության մեջ մարդու ինքնազգացումը բնորոշվում էր 4 հեղուկի հարաբերականությամբ, որոնց հին հույները տալիս էին հավաքական հումոր անվանումը։ Չիգրաշենում բեմադարությունն էին կանել պարազդատ թատրոն։ Չորորդ դարի պատմություն ունեմն Սենեղճյան, պարոն Սենեղճյան նստած էր առաջի կարգը այնտեղ, իրանց գյուղն էր։ Մի մոմենտ կա, որ վարազդատ թագավորը պետք է մուշեղին, չէ, որպես դավաճանը պատկերացնի, պետք է իրան ունենա
Ուշեղը որ երկու բառով թակավորին թեմը խոսած Եգելես Արազդադը մեր Աստված ժողովրդի Սայաթ Խարսլյանն էր խաղում այդ դերը եկել ռատ մալչատ հա ու էպիզոդ եղավ Խարսլյան կարլենն էլ ինձ ես էլ Մուրիկի դերում էի ուրեմն պետք է ասի որ ես չճանաչեցի թակավորին որ եկել է շորերը փոխած ես կարլեն Խարսլյանն էլ յուժելի քեզ ճանաչում Patronu վերջացավ, լավ, բարելավ, ամեն մի կարգով, Մեգեսանացյան ժողովրդը հելավ դեմ։ Ասինք ինչ խեր Patronի բան, ասեց, շատ լավ էր, բայց Patronը լրիվ ռուսերեն խաղցիկ, որ չորրորդ դարում ռուսական լեզվի բան չկա։ Դեպքեր շատ ենք ունեցել Patronի բաներ, մեր Խարսլյան Ռուստոմը ուներ շատ հումորի դերասաններ, շատ գերազանց տիրադերեր ներկատարում, ուրեմն գնացել ենք Մենք Գյոնդուրա թատրոնին Ղազարը գնում է պատերազմ, ուրեմն այն մի էպիզոդ կա, որ ինքը պետք է շալվարը քանդի, քացի ու ասում է կացինն ու փափաղ ասում է մնացին ջարի ներեսը, Ղազար անցավ ջարին տակը, խամել է, շալվարը քանդելուն վարդիկին կոճակներն էր քանդում, լրիվ բեմին վրա եկավ, ինքը խաբար չի, թե ինչ կատարում, Լրիվ վարդի շալվար, բան լրիվ զաղ զալն այստեղ մի կարող կմտքային։ Մեր Ղարիան կարլեն է Ռոստոմ դու սարի ինքը չի հասկացել, ինչ կատարող իրեն հետ, թևեն կախենք ճատրվել։ Չուքսի վարդիկ սե եմ քանդել։ Գոյություն ունեն նաև շատ հետաքրքիր աֆորիզմներ հումորի մասին։ Օրինակ, զվարճանքը մարմնի և հոգու լավագույն հիգենան է։ Լալվարի շալվար է, սկեսարի կանգատ է, հելես է ենգիր ալիկ, ես ինչու է իսման փոխվել այլադագվել աշխարը, իշխոր կելխուս չուր են տևե մեր աբուլը մեծ սարը, ահան քեզի թարվորինակ են իմ հարսս լալվարս, յուպկան նետից, մոդան փոխեց, հակեց հանեց շալվարս, ախ լալվարս, լախ լալվարս, լալվարս, յուպկան նետից, մոդան փոխեց, հոգեց հանեց շալվարս, երբ հարս եկավ, համեն հոտեն տենո չէինք կեշտանա, հատ չտայինք ձեն չէր հանի, նույնիսկ պերան չէր բանա, հիմի ճերմակ տեշը բանա, խելվլակ լալվարս, յուպկան նետից, մոդան փոխեց, հոգեց հանեց շալվարս, երկու տարում կետ մի անգամ ցույց չէր տվե ներները, երկամ բոյով ծենգերեն վար փակ կպահեր ճարները, հիմա ախեր նե կամն չէ, նե կքաշվի լալվարը, թաղ ծենգեն հետ վեր կքաշե նեղ զուրնի պես շալվարը, ախ լալվարը, լալվարը, թաղ ծենգեն հետ վեր կքաշե նեղ զուրնի պես շալվարը։ Որսացեք լավ դրամատրությունը, այն այնքան հազվադեպ է մեզ այցելում։ Եթե ես հումորի զգացում չունենայի, արդեն վաղուց ինքնասպանություն գործած կլինեի, ասել է Մահատմա Գանդին։ Ձեզ եմ դիմում հայ աղջիկներ, մեզ դուրքուքան յուպկանին, մեզ շալվարով չեք զարմացնի ձեզի Լոնդոն էլ տանին, արիք ինձի հավատացեք, կրնամ չխեղճա Փարիս, խանութ վազեմ հազար տեսակ յուպկա առնեմ լալվարիս, Եգեք սիրուն իմ բալիկներ վեշ տանք կոբիտ եսերին, եգեք կդրուկ վերադարնանք մեր մայրերի ծեսերին, հավատացեք իմ սիրուններ նույնիսկ մոդիստ լալվարս, հույս ունիմ, որ օրվան մի օր ետ տիպերե շալվարս, աստված հասնի էդ մեր անմիտ մազը էրգան լալվարին, միկ թամայի էրգանուկաշ էդ որ զուրնա շալվարին։ Քանիմ թիքը գրգին թերեք թողեփին, միխ կտավեք դուք ճիճին Օսեփին, դրախեր դրակտորիստ է։ Ազգու շեղիք մեջը չենգնից և ճանջը, կանիլ գիտե իսպիրենց արզով մանչը։ Պարան կսեմ դուս կկերե օվիկը, իպր արդնենք ծանե մետոնըմ վիկը, մեջը վատպան հետ չեմ տեսնի ես սրա, Սաղսը կերեք հոգուլ յոսկային վերա, այդ խեր դարակտորիստում վերա։ Ծիծաղը նման է արևի, այն վերացնում է ձմերը մարդու դեմքից։
Գնացել ենք Թիֆլիս Օլիմպիադայի, մենք 4 հոգով ենք մասնակցում։ Ես Խարսլյան Էդոն Ագարջանը նվագում, ես Դավուլը Արզումանյան Վաչոմ ունեմ, մեկ էլ Ջիգրաշենցին հետ աղջիկ էին տարը, երկում են, երկուսն են, մեկ Սայատնովա էր երկում, մեկ էլ Չոր Ադասամանյան Ջիգրաշենցի աղջիկը, որ Հայդար արեցին, ես ախալքալացիկ 80 հոգով էին, մեկ էլ ես ախալքալացիկ ասին, դե 4 հոգով էին գնել, ինչ մտեն, են մեզ ձեր կարան, բան, ինչ որ անով, իրանք որ էլան ելույթ ունեցան, իրանց կիսատ դուրս անեցին ժյուրին։ Հիմա մեր հերթը եկավ, մեզ էլ տարել էր Գրիգորյան Համոն, այն ժամանակ աշխարհում էր գեղարվեստական մասի ղեկավար կուլտուրայի տանը։ Ուրեմն Վաչոս Վերջի տունը առաջինը երգեցել ամբում են դիտակ, որտեղ օպերայի շենքի մեջ էլ մենք երեխա տղա էինք, էլ 6-րդ էինք, 8-րդ դասարան էինք, դեպի շենք չէինք տեսել, բան։ Բայց ժյուրին մեջ քննադատանով ծափով բան Սայատնովա երգեց Վաչոն Արզումանյան, նորմալ։ Ու ես աղջիկն եկավ, երկում էր Հետկեջան, նամանը ագահանով ռիդի, ու շատ հետաքրքիր, բայց մի 30 տուն է։ Ես աղջիկը չի քաբեմ, հայտարարություն չի քաբեմ, հա, մեկ է տեսնի, որ ես համոս կաղաչ է, ծանգի եկ, աղջիկ ճան, իտկա մարդը քեզի պիտի ծապտա, տեսի ինչ մարդիկ են, ասա քաչար, քաչար, լավ, մարդիկ նստած են, բա, տեսա, որ չի բեմ, դուս կա ժյուրին է, դա, դավայ, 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 ես համոս հրեց այդ աղջիկը սեկավ, սպես կայնավ, մի ադամ աշեց, ու տիգրիշը 4 անգամ նվագեցին, մեկ էլ պոգվավ, պոգվավը սեց երկը, որ սեց երկը, հիմի ժուրինգը ընդեղից ծավա, կանեք, դաստատշնը, խվածիք, դաստատշնը, եսիք, հեջ, պետք չի, չի վերջացնեք, կերթա, երկեք, համոն, աղջիկ ճան, արի, երիք, երկուսը ստացան մեդալներ, ոսկի մեդալներ, գիտես են իքով ստացան, Վաչոն էլ աղջիկն էր, ես հետո ինձ հետո էլ տեղին Պերվի Ստեպենի գրամտաներ, Պախվալնի գրամտաներ, չգիտես ինչ է, ես ախալքալացին մի հատ Պերժ Գրիգորյան ունեմ, տեսաք Բագդանովկացիկ ինչ էր ինձ էսի, ռուսն ու վերացին իրար հետ ճամփակ երթան, մեկ ես վերացինք սետը Վանյա, արի երկ, երկենք ու շալագած իրար տանինք, որից երկը որտեղը վերսացավ, Պերեսյատ կայանենք, էլ է, հեչ կսե, դավայ, քարը բերնում են, հենում է, որ ես վերացիս նստել է ռուսին շալագը, դի տանի, էլ է, ես վերացիս կսե իրանի, հարուլալով դիլադահով, Հելինաստիկ, վանքի դոմա տանքինի հետ, տանքի դոմա վանքինի հետ, վանքի դոմա տանքինի հետ, տանքի դոմա վանքինի հետ, վանքի դոմա տանքինի հետ, տանքի դոմա վանքինի հետ, 4 կիլոմետր կտանի, տեսնի գոր չի վերջանա երկես հեռուսից, շալագենքը վաղջակը, սսլուշ է, ոյ վանքը տանքը, նիդելու ադինրազ մեզ տե դոմը վիվայութ որը առավել վառ է դառնում, երբ հնչում է մեր բարբարով։ Իսկ ռեպորտաժի նկարահանումը տեղի ունեցավ մեր հումորով լի բնակիչների շնորհիվ, ովքեր կիսվեցին շատ հետաքրքիր պատմություններով։ Օրինակ կարամ Աշոտ Խասարյանի նմանակում անեմ։ Սիրելի բարեկամներ, ձեզ համար ելույթ կունենա Հայաստանի ժողովրդական արտիստ համով հոտով Աշոտ Խասարյանը։ Գալիս ես ու ածքելում, այդ քո նայված քո ֆայերում, մարալի քայլված քո հոգիս ես այերում, ձեզ համար ելույթ ունեցավ ձեր խոնարհ ծառա Աշոտ Խազարյանը, շնորհակալություն։